Ես առաջարկում եմ, սպասեք հրապարակային դատաքննության ընթացքում, դուք կտեսնեք, թե որտեղից իմ զորամիավորումներ են բերվել և որ զորամիավորումները ինչ վերակատարություն են ունեցել։ Մեզ համար ուղղակի ուզում եմ, որ դուք շատ չկենտրոնանաք այդ փաստի վրա, էական նշանակություն ունեցող այդ մեղադրանքի համար, հետևյալն է, բանակը ներգրավվել է։ Հիմա բանակ ասածը ամենալայն իմաստով ենք մենք հասկանում առանց իր կոնկրետ տեղակայման կամ առանց կոնկրետ, ասենք, նշանակության։ Իսկ բանակ եթե ներգրավել է, քարակել է բանակ, ցանկ է ոչ։ Ինձ թվում է մենք վերջին ժամանակներս գոնե իրար հետ շփվելու խնդիր չենք ունեցել, չէ՞։ Պակաս չեն ներառել։ Եվ առավել ևս այսօր մեր տոնի առիթով ես չեմ ուզել այդ։